նախարար Ահանահիտ Հավանեսյանին։ Ինձ են դիմել մի շարք քաղաքացիներ Արարատի մարզի պոլիկլինիկաներում եւ այլ բուժհաստատություններում կատաղության դեմ պատվաստանյութի պակասուրդի վերաբերյալ։ Որոշ պոլիկլինիկաներում ընդհանրապես բացակայում է պատվաստանյութը եւ ստիպված են լինում այլ պոլիկլինիկաներից խնդրել։ Իսկ Երևանի բուժհաստատությունները մերժում են մարզի բնակիչներին պատվաստման հարցում ուղղորդելով մարզային բուժհաստատություններ, որտեղ դժվարությամբ են հայտարարում պատվաստանյութը։ Խնդրում եմ ներկայացնել, ինչ իրավիճակ է Հայաստանում վերոնշյալ պատվաստանյութի քանակի վերաբերյալ եւ ինչով է պայմանավորված այդ պակասուրդը Արարատի մարզի բուժհաստատություններում։ Առողջապահության նախարար Անահիտ Հավանեսյան, համեցեք տիկին Հավանեսյան։ Շնորհակալություն հարցի համար, կատաղության դեմ պատվաստանյութի եւ ընդհանուր առմամբ պատվաստանյութերի առումով մենք ունենք բավարար քանակներ, դրանք պլանավորված եւ պահեստավորված են, երբեմն լինում են առանձին պոլիկլինիկաներում, արագ է սպառվում խմբաքանակը եւ սպառվում են, հետո նոր դնում են պատվեր հաջորդիվ։ Ես առանձին կնայեմ, թե ինչու՞ն է խնդիրը եղել, որ օղակում է, հապաղում է եղել, եթե եղել է եւ եթե այդպես է, միանշանակ կլրացնենք, այստեղ որևէ մենք խնդիր չունենք պատվաստանյութի։ Եվս մեկ անգամ ընդգծեմ, հարցը նաեւ օգտագործելով, որ եթե ունենք կենթանու կողմից որևէ ուրեմն վնասում, պետք է անպայման դիմել բժշկի եւ ստանալ այս պատվաստանյութը, որովհետեւ այն ուրեմն շատ անդառնալի հետևանքներ կարող է ունենալ, եթե անձը չի դիմում բժշկի։ Կխնդրեմ իհարկե Արարատի հիվանդանոցի եւ պոլիկլինիկաների մասով ես հետո կհետևեմ, տեսնեմ ինչն է խնդիր եղել։ Արձագանք։ Խնդրեմ հետևեք, քանի որ ինչպես գիտենք կատաղությունը դա մահացու հիվանդություն է եւ չունի բուժում եւ նման դեպքում երբ որ քաղաքացին ստիպված է լինում դիմել բժշկի եւ ստիպված է լինում մի քանի օր սպասել, ինչա թե մյուս պոլիկլինիկաներից կամ բուժհաստատություններ այդ պատվաստանյութը ուղարկեն, դա կարծում եմ լրջագույն խնդիր է եւ պետք է շուտապույտ լուծում ստանա։ Սպասելու կարիք պիտի չլինի եւ պոլիկլինիկաները պարտավոր են ապահովել, որովհետեւ կենտրոնացված գնումները իրականացված են եւ պաշարները կան, կհետևեմ հասկանամ ինչն է խնդիրը եղել կոնկրետ այս դեպքում։ Շնորհակալ եմ։ Ագնես Ախամոյան։